Ինչպես արդեն տեղեկացրել էինք, ՀՀ գլխավոր դատախազի հանձնարարությամբ իրականացվում են Սևանա լճի ափամերձ տարածքներում գտնվող բացարձակ նիշից ցածր հատվածներում գտնվող ապօրինի կառուցված շենք-շինությունների ապամոնտաժման աշխատանքները, որոնք մեկնարկել էին 2025 թվականի դեկտեմբերի 1-ին։ Այս պահի դրությամբ արդեն իսկ 25 հողամասերում ապամոնտաժվել են 65 շենք-շինություններ, իսկ այժմ էլ ապամոնտաժման աշխատանքներ են իրականացվում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի եղբորը՝ Եփրեմ Աշոտյանին պատկանող, նրա կողմից կառուցված առանձնատանը, և հատկանշական է այն, որ սույն առանձնատունը կառուցված է հողամասում, որի նկատմամբ նույնիսկ վարձակալության իրավունք չունի կառուցապատած անձը։